Անի, ինչ է եղել, Դավիթ? Ես ուզում եմ քեզ մի բան ցույց տալ ներքևում. Բացիր աչքերդ, նայիր. Santa Claus? Այո, իմ սիրելի թորնիկ. Ես տենց էլ գիտեի, որ դու գոյություն ունես, գիտեի. Հապա ոն սավետ տանեմ. Հելը մի ռոպե, բայց լավ էլ որակով մաշկ ունես, հա? Բա ոնց բալիկս. Ես սիրում եմ քեզ, եղբայրս, շնորհակալ եմ. Բայց նվեր բերել ես? Այո, բայց դու պետք է գնաս քնելու. Լավ, լավ. Շնորհավոր ամանոր, բալիկս. Շնորհավոր ամանոր, Սանտա. Չմոռանաս ամեն օր մինի ուպս դիտել. Գնանք. Զգույշ, զգույշ, արա դե ասի էլ ես մեկին զիմնի քաշեմ էլի, վերջը գլուխս ուտելու եմ. Բոլ բոլորի ամանորը, սիրելի հայեր, ցտեսություն! 5, 4, 3, 2, 1, մինի ուպսը համարում ենք սկսված! Դիտեք հունվարի 1-ից 10-ը, այսպիսի տրզած տեսարան բոլոր հայկական ընտանիքներում! Մտածում եք հնարավոր չէ, որ այստեղ մինի ուպս գրանցվի։ Չկա նման վայր, որտեղ չի կարող գրանցվել մինի ուպս։ Եթե դուք ունեք մի ընկեր, որը ձեզ խանգարում է ինչ-որ բանում և դուք ուզում եք ազատվել նրանից, պետք չէ մարդասպան վարձել, ուղղակի պետք է գնել այս մահճակալից։ Արեսովա, ոտիկ չգաս այդ ջայլ, ես կոյ մացած ծատերիս չեմ, արա չասեցի մոտիկ չգաս է։ Իսկ հիմա ուշադրություն բոլոր այն աղջիկներին, որոնք խելագարվում են այսպես ասած կաբլուկների համար, դրա վերջը սա է լինելու։ Ահա թե ինչպիսին է լինում գեղի կատմած ունկերած թիթեռը։ Ցանկացած տեղ աստղը մնում է աստղ։ Դուք ստոպ, ստոպ, ստոպ! Ահա թե ինչպես գովազդի նկարահանումը վերածվեց մինի ուպսի նկարահանման։ Ահա!
revenu. 150 000 euros par pas, par pas. Մայրիկը որոշեց հեռանալ հայրիկից, բայց նա այնքան շփոթված էր, որ հեռացավ պատշգամբի դռնով ու ահա։ Իմանալով, որ նոր տարվան խոզի միսը թանկանալու է, գյուղացի Վասիլը որոշեց վաճառել իր խոզին, բայց նա չգիտեր, որ իր խոզը նույնպես շուկայում ծանոթներ ուներ։ Ասում են հայ հնագետները Սիսիանի լեռներից մեկում ոչխարի հանք են հայտնաբերել։ Ահա եւ ապացույցը։ Ժողովուրդ ջան, վստահ եք մեզ, ոչ մեկ չի կարող օդից փող դրցնել ձեր թոշակները։ Դուք վերջին անգամ եք տեսնում այս տղային։ Վերջ, նա այլևս տղա չէ։ Ահա թե ինչ վիճակի մեջ ընկավ Ջեկին, երբ իմացավ նոր տարվա գների մասին։ Ահա թե ինչպես մեկ վարկյանում ինքնատիրը դարձավ Սուզանավ։ Ահա